բարի երեկո ձեզ, սիրելի բարեպաշտ ավադացյալներ, նրանք ովքեր որ ներկա են, եւ այն ավադացյալները, ովքեր մեզ հետևում են առցանց, վերջապես երկար ընդմիջումից հետո այսօր ուրախություն ունենք Սրբոց Խելոնդյանց մայրդաջարում վայելելու կենդանի երաժշտություն։ Սա հոգևոր առումով մեզ համար մեծ ուրախություն է, եւ այս տարվա առաջին այս համերգը առաջնորդ Սրբազանուն օգնությամբ մենք նվիրում ենք Սուրբ Սարգսի տոնին, Գյարանդ առաջին, Սրբոց Խևոնդյանց քահանայից եւ արթնանց զորավարած հիշատակներին։ Այս համերգի ընթացքում պիտի հնչեն շատ գեղեցիկ շարականներ, երգեր, նաեւ երաժշտություն։ Վստահ եմ, որ բոլորս պիտի ողջունենք գլխավորության մեր շատ սիրելի մայեստրո Ռաֆի Միքայելյանին։ Պիտի հետևենք համերգին եւ ընթացքում համերգի ընթացքում մեր սիրելի մայեստրո, վստահ եմ, որ դե ծանոթացնի թե երգերին եւ թե երաժշտությանը։ Սիրելի մայեստրո, ընտրեք ժամացեք։
It
Vaccine.